Այսօր Լոռու մարզպետարանում տեղի է ունեցել Լոռի Արցախ հանձնախմբի առաջին նիստը, որի ընթացքում քննարկվել են մի շարք հարցեր կապված մարզի կողմից Արցախին տրամադրվող աջակցության հավաքագրման, կոորդինացման և հասարակական բաշխման հետ։ Մանրամասների մասին Անահիտ Կարապետյանն է պատմում։ Արցախին սատարող Լոռի Արցախ մարդասիրական հանձնաժողովի առաջին նիստը կայացավ։ Նախ գուգարած թեմի առաջնորդի գլխավորությամբ հնչեց տերունական աղոթք։ Արցախի պաշտպանությանը հերոսաբար զոհված հայորդիների հոգու, հանգստության և հայոց սահմանների խաղաղության համար։ Ուղիղ արային ես ձեր, և զգործս ձերած մերոց հաջողյալ ես ձեր, ամեն։ Այնուհետ Լոռի Արցախ հանձնաժողովի քարտուղարը ներկայացրեց նման հանձնախումբ ստեղծելու որոշումը, թշնամու ագրեսիայի հետևանքով նյութական կորուստներ կրած Արցախի մեր հայրենակիցները ռազմական աջակցությունից բացի նաև նյութամատակարարման ֆինանսական աջակցության կարիք են զգում։ Լոռու մարզի բազմաթիվ կազմակերպություններ ու անհատներ արդեն իսկ հնարավոր նյութատեխնիկական ու դրամական միջոցներ են հասցրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն և դեռ շարունակում են։ Լոռի Արցախ մարդասիրական հանձնաժողովի նիստին հրավիրվել են նաև մարզի էներգամատակարարման, գազամատակարարման, ջրամատակարարման կառավարման հեռահաղորդակցության համակարգերի երկրապահ կամավորական միության զինված ուժերի, ոստիկանության, ազգային անվտանգության կառույցների բուհերի ղեկավարներ։ Մարզային հանձնաժողովի համանախագահ Գուգարած թեմի առաջնորդն իր խոսքում նշեց, որ հայրենաց համար վտանգի ժամին ներքին տարաձայնությունները մի կողմ դնելու համախմբվելու մեր ժողովրդի բարոյական բարձր նկարագիրը ցույց տվեց, թե որքան կարող է ուժեղ լինել հայը, երբ համախմբվում է։ Որպեսզի մենք խուսափենք բոլոր տեսակի անհաջողություններից, մեր յուրաքանչյուր քայլ պետք է հստակ, կոորդինացված, կազմակերպված լինի։ Փառք Աստուծո, որ ունենք ժողովուրդ, որ ունենք հասարակություն, ինքնաբուխ ինքնակազմակերպելու և ինքնաբուխ նաև ինքնին ճակատագիրը լուծելու կարող։ Առանց պարտադրանքի կամավորության նյութապես սատարել մեր հայրենակիցներին ամեն մի ներդրում, անկախ չափից ու ծավալից պետք է արվի մարդկանց սրտի թելադրանքով։ Մենք թիկունքում ենք և թիկունքն էլ պետք է նույնքան ուժեղ լինի, իր խոսքում կարևորեց մարզի ղեկավարը։ Սա ավելի շատ հասարակության պահանջ է, որ մենք ստեղծեցինք հանձնախում, որպեսզի ավելի կոորդինացված, ավելի կանոնակարգված կարողանանք այդ ֆինանսական և սննդի տեսքով աջակցությունը ուղարկել Արցախ։ Հանձնախմբի կազմում ընդգրկված Վանաձորի, Սպիտակի, Ալավերդու, Ստեփանավանի և Տաշիրի քաղաքապետերին Արթուր Նալբանդյանը հորդորեց սեփական համայնքներում իրականացվող աշխատանքների զուգընթաց հնարավորինս կաննակարգել նաև տարածաշրջանային գյուղական բնակավայրերում իրականացվող մարդասիրական ձեռնարկումները։ Ոստիկանությունը առաջին իսկ օրվանից պատրաստական է եղել իր երթմանը հավատարի, իսկ ինչ վերաբերում է հանձնախմբի աշխատանքների հետ կապված, ապա ես վստահ եմ, որ ոստիկանությունը յուրաքանչյուր աշխատող պատրաստ է իր գործողությունները թե ներդրումով կլինի Լոռի Արցախ հանձնախմբին օժանդակելու և նյութական միջոցներով և սնունդով։ Լոռի Արցախ մարդասիրական հանձնաժողովի առաջին նիստի ավարտին հնչեց Լոռի Արցախ մարդասիրական հանձնախմբի ուղերձը մարզի ազգաբնակցությանը։ Ապրիլի 6-ից Լոռու մարզի տարածաշրջանների բոլոր խոշոր համայնքներում կգործեն օգնություններ հավաքագրող հաշվառող ենթահանձնաժողովներ։ Համապատասխան միջոցներ են ձեռնարկված օգնությունների հավաքագրման, առաքման ողջ գործընթացը թամփացիկ դարձնելու, յուրաքանչյուր աջակցության մասին հանրությանն իրազեկելու համար։ Լոռի Արցախ հանձնախումբը կոչ է անում գործարարներին, անհատ ձեռներեցներին, ձեռնարկատերերին, հիմնադրամներին, հասարակական կազմակերպություններին, բոլորին, ձեր նվիրաբերած ամեն մի լուման յուրաքանչյուր պարագա, ինչն անհրաժեշտ է թշնամու հարձակումներին դիմակայած ազգաբնակչությանը, ռազմիդաշտում հայրենիքի սահմանները պաշտպանող ռազմիկներին անգնահատելի օգնություն է։ Մենք լիահույս ենք, որ ոչ մի լոռեցի անմասն չի մնալու հայրենասիրական այս ձեռնարկումից։ Լոռեցու արժանապատվության մասնակցենք հայրենանվեր գործին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռի Արցախ հանձնախմբի ներկայացուցիչները հանդիպում են ունեցել նաև մարզի գործարարների ու անհատ ձեռնարկատերերի հետ։ Խոսվել է Արցախին աջակցության տրամադրման համար վերջիններից կողմից ներդրումների հնարավորության մասին։ Հառավո
Պողոտյան հրավիրված Լոռի Արցախ մարդասիրական հանձնաժողովի առաջին նիստի ավարտից շատ չէր անցել, երբ մի քանի կառույցներ իրենց աջակցությունը ցուցաբերեցին եւ անհրաժեշտ նյութական օգնություն ուղեցին դեպի սահման։ Լոռեցում վայել թասիբով համախմբվելով վերջիններս միացան նախաձեռնությանը եւ հենց այս ոգով կանգնելով սահմանին կռիվ տվող սիմվորի եւ սահմանում ապրող ու արարող արցախահայության կողքին։ Հարկ է նշել նաեւ որ նախաձեռնությանը միանալ ցանկացողների համար Լոռու մարզպետանում գործում է թեժ գիծ 0322-204-13 հեռախոսահամարով, իսկ արդեն օրվա երկրորդ կեսին հենց մարզպետանի նիստերի դահլիճում մարզպետ Արթուր Նալբանդյանը Լոռի Արցախ մարդասիրական հանձնախմբի համանախագահը հանդիպեց լոռեցի տնտեսվարողներին։ Մարզի ղեկավարը կարևորելով վերջիններիս հետ խորհրդակցություն հանդիպումն իր խոսքում դարձյալ նշեց, որ յուրաքանչյուր օգնություն հասնելու է ճիշտ հասցեատիրոջը։ Այս կերպ նաև լոռեցիների միասնությամբ եւ մարդասիրական քայլով ամուր պահելով սահմանամերձ արցախահայության թիկունքը։ Մարզի ղեկավարը նշեց նաև, որ չափազանց կարևոր է յուրաքանչյուրի օգնություն, լինի մեծ կամ փոքր։ Հասարակության նաև տնտեսվարողների շերտը շատ ակտիվ է եւ իրենք էլ շատ դեպքերում չգիտեին իրենց օգնությունը ինչպես տեղ հասցնեն, եւ բնականաբար տնտեսվարողների նաեւ պահանջ է, որ մենք հանդիպենք, խոսենք ամենափոքր նույնիսկ աշխատանքների մասին, թե ինչպես որ տնտեսվարողը ինչ աջակցություն եւ ինչպես ցուցաբերել։ Դահլիճում ներկաներից շատերն արդեն իսկ փորձել են աջակցել արցախահայությանը, սահման օգնություն են ուղարկել, ով ինչպես կարողացել է։ Պատրաստակամությունը լոռեցի ձեռներեցների միասնական էր, կշարունակ կեն ու կլինեն սահմանում կռիվ տվող ու Արցախում դժվար իրավիճակում հայտնված մեր հայրենակիցների կողքին։ Շատ լավ նախաձեռնություն է, բայց մենք պետք է նկատի ունենանք, որ ովքեր որ մի գնացել են սահմանը մեր պահելու, կարող է մենք էլ էինք ուզում գնանք, բայց երևի թե ճիշտ է, որ մեր ստեղի ներկայությունը ավելի կարևոր է լինի, որ կարողանանք մենք էլ մեր օգնությունը տանք այն մարդկանց, ովքեր որ մեր տեղը գնացել են։ Ճիշտ է, ասենք ամեկ իր տեղն է գնում, բայց մենք էլ ցանկություն կունենայինք, որ գնանք մեր հայրենիքը պաշտպանենք, բայց դե ստեղ մեր աշխատանքով ինձ թվում է ավելի լավ կպաշտպանենք։ Եվ այսօր Կիրովականից, Վանաձորից ինչքան ազատամարտիկներ կան, որ գնացել են, դրանց յուրաքանչյուրի բնակարանները մեր մեքենայով տանենք, ասենք կատնամթերք, պանիր կլնի, դտվասեր կլնի, պահածոների գործարանից ասենք պահածոներ եւ այլն բան, այս ձևով կարողանանք ամենքս մեր բաժին օգնությունը ցուցաբերել մեր հայրենակիցներին, ովքեր որ մասնակցում են այդ ազատամարտին, ինչով կարող ենք պետք է օգնենք։ Յուրաքանչյուր հայ պետք է կերակրի իրեն զինվորին։ Եթե մենք մեր զինվորին չկերակրենք, ստիպված պետք է լինենք կերակրելու ուրիշի զինվորին։ Այսպիսով ցուցաբերվող օգնությունները ավելի կազմակերպված ու նպատակային դարձնելուն միտված Լոռի Արցախ հանձնախումբը գործում է ակտիվ հանուն մարդասիրության։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Վանաձորի Արցախ բուրակում, Հայքի հրապարակում, Սուրբ Գրիգոր Նորեկացի եկեղեցու դահլիճում այսօր եւս շարունակվել է սննդի հավաքագրումը։ Բազմաթիվ բեռնատարներով սննդի պարենամթերքի, տաք, հագուստի, դեղորայքի եւ առաջնային այլ իրերի փոխադրումը Լեռնային Ղարաբաղ շարունակվում է։ Վաչե Մադինյանն է մարամասնում։ Բաղարավոտից մարզկենտրոնում ակտիվ երիտասարդները առաջնագծում կանգնած զինվորներին օգնություն ցուցաբերելու նպատակով կազմակերպել էին առաջին անհրաժեշտության իրերի եւ սննդամթերքի հավաքագրում։ Նախ Հայքի հրապարակում, այնուհետև Արցախ բուրակում ուսանողների կազմակերպած ակցիային ակտիվորեն մասնակցեցին քաղաքի եւ հարակից բնակավայրերի բնակիչները, իրենց հնարավորությունների սահմանում հագուստ հիգիենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք, նպարեղեն եւ այլ անհրաժեշտ պարագաներ բերելով։ Կեսօրից հետո արդեն Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում Լոռու մարզի տարածաշրջանի բոլոր խոշոր համայնքներից անհրաժեշտ պարագաներ եւ սննդամթերք բերվեց։ Նախաձեռնությունը իրականացվում է Լոռու մարզպետարանի եւ Գուգարաց թեմի վերահսկողությամբ։ Միջոցներ են ձեռնարկված օգնությունների հավաքագրման, առաքման ողջ գործընթացը թափանցիկ դարձնելու, յուրաքանչյուր աջակցության մասին հանրությանը իրազեկելու համար։ Սա Լոռի Արցախ հանձնախմբի նախաձեռնությունն է։ Մենք անելու ենք ամեն ինչ, որ մեր զինվորը ոչինչի կարիք, մեր եղբայրները ոչինչի կարիք չունենան, եւ հավաստիացնում եմ ձեզ, որ
Այստեղ կանգնած յուրաքանչյուր երիտասարդ պատրաստ է ամեն պահի բացի թիկունքում ամուր կանգնելուց լինել նաև սահմանում մեր զինվորի կողքին ու սուստի տված մարտնչել թշնամու դեմ։ Նախաձեռնության իրենց ներդրումն ունեցան նաև Վանաձորի 11-րդ, 30-րդ դպրոցի աշակերտներն ու տնօրինությունը։ Վերջիններիս ջանքերով սահմանին կանգնած զինվորների, կամավորների, ինչպես նաև սահմանամերձ համայնքների բնակիչների համար ուղարկվում էին հագուստ և սննդամթերք։ Ես հպարտության զգացում եմ ապրում եւ որպես մանկավարժ եւ որպես տնօրեն, որ կարողացել ենք մեր սերնդի մեջ դասիրակել այն հայրենասիրական, այն գեղեցիկ, այն ազգայինը, հայի այն տեսակը ձևավորեցինք, որ նրանք կարողանում են մեր պապերի, մեր նախնիների թափած արյամբ ստեղծված հայրենիքը պահպանել ու պաշտպանել։ Այս ամենը կազմակերպելով ուզում ենք ցույց տալ, որ ոչ միայն իրենք են պայքարում ճշնամու դեմ, այլ նաեւ մենք ուզում ենք նրանց օգնել եւ նրանց կողքին լինել։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի 3-օրվա հավաքած ընդամթերքն ու անհրաժեշտ բաղադրիչները նույնպես ընդգրկվեցին Լոռի Արցախ նախաձեռնության շրջանակներում։ Փորձում ենք ինչ-որ ձևով ցույց տալ զինվորներին, որ մենք նույնպես նրանց կողքին ենք եւ քաջալերում ենք նրանց ուժ եւ փառք մեր սահմանները իրենց ուժով պահելու համար։ Առաջնագծի թեժ մարտերին մասնակցող զինվորներին ոգևորելու համար գրություններ, նկարներ ու մաղթանքներ են թողնում արկղերի վրա։ Մենք ձեր կողքին ենք, հայ զինվորներ, բարի ծառայություն, հայ զինվոր, մենք ձեզ հետ ենք, քաջ զինվորներ, փառք քեզ, հայ զինվոր։ Վաշամատինյան Մհեր Թադևոսյան, Մոլորակ,